կան շինություններ, որոնք ծանոթ են շատ-շատերին։ Կարելի ասել, որ տարբեր ժամանակներում նրանց շուրջը անցել կազմակերպել է քաղաքային կյանքի զգալի մասը։ Նրանք կարող են լինել շատ տարբեր, սակայն կարևորն այն է, որ նրանց մասին գիտեն բոլորը։ Անծանոթ Երևան, անծանոթ մարդիկ, անծանոթ շենքեր, անծանոթ մայթեր, լուսավոր դեմքեր, արտագույն քաղաք, Անծանոթ Երևանն է եթերում, ես Մարկ Գրիգորյանն եմ։ Հրազդան մարզադաշտը, ինչպես գիտենք, գտնվում է Գետի կիրճում։ Նրա տրիբունաները կարծես պարկած են Սարալանջին, ցանկանալով միաձուլվել բնության հետ, գտնել նրա հետ ներդաշնակությունն ու հանդարտությունը։ Սակայն Հրազդանը հիշում է նաև օրեր, երբ տրիբունաները և Գետի կիրճը թնդում էին հաղթանակի հրճվանքից։ Դրանք հայկական ֆուտբոլի փառքի օրերն էին։ Եվ այսօր ես պատմելու եմ Հրազդան մարզադաշտի մասին։ Մենք կլինենք այն տեղերում, որտեղ որ սովորական հանդիսատեսը երբեք չի լինում, իսկ ֆուտբոլային լեգենդների հետ կհիշենք նրանց փառքի օրերը։ Եվ պատկերացնենք, 60-ական թվականներին, երբ մարզադաշտը դեռ կառուցված չէր, լեռան վերևում գտնվող երկհարկանի շենքը նայում էր դեպի գետը։ Դիմացի սև շենքը, որ կա, դա կառավարական շենքն էր։ Ժամանակին Անաստաս Միկոյանը եղել էր սննդի արտոնաբերության նախարար, այնտեղ Իջևանում ժամանակ տեսել էր այս ամֆիթատրոնը և ցանկություն էր հայտնել, այն ժամանակ կային տարբեր սպորտային ընկերություններ՝ Պիշևիկ, Բուրիվեսնիկ, և այդպես տարբեր Դինամո, Սպարտակ, Քրիլիկ Սովետովի։ Եվ նա առաջարկել էր այստեղ մոտավորապես մի 10-15 հազար անոց այդպեսի մարզադաշտ կառուցել, որը կֆինանսավորի Պիշևիկ անունով, ուրեմն Բուրիվեսնի Պիշևիկի համար մարզադաշտ։ Ինչպես պատմում է Գուրգեն Մուշեղյանը, երբ մոտենում էր Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման 50-ամյակը, Մոսկվան որոշում է Երևանին նվիրել մարզահամերգային դահլիճ։ Այն պետք է կառուցվեր մինչև 1970 թվականը։ 68 թվականներ տեսան, որ չենք կարող հասցնել ոչ շինարարությունը և բանը սպորտահամերգային համալիր կառուցելու, անդրադարձանք մարզադաշտի կառուցմանը։ Ինչու համար, որտեղ նախ Արարատն էր սկսել բավականին լավ խաղալ, եղած մարզադաշտը չէր բավարարում այդ խնդիրներին։ 20,000 էր կարծեմ, հա՞, տարողունակությունը։ Չէ, 15,000 էր տարողությունը, այդպես մոտավորապես, մի շատ էին լսվում, այստեղ էլ 70,000-ը, բայց 100,000 մարդ էր լսվում, դա չի նշանակում, 100,000-ից մարզադաշտ էր։ Եվ նույնիսկ կոնֆլիկտներ էին լինում բավականի, և դրա համար ղեկավարությունը որոշվեց, որ ամբողջ ուժերը ներդնել, որպեսզի 1970 թվականին Հայաստանի սովետական քարքեր հաստատման 50-ամյակի կապակցությամբ նվեր տան Հրազդան մարզադաշտը։ Հիշում է Արարատի աստղային կազմի խաղացող Նիկոլայ Ղազարյանը։ Ստադիոնի կառուցումը կարծես թե անհրաժեշտություն էր արդեն մեր Երևանի համար, Երևան քաղաքի համար, քանի որ արդեն միլիոնոց քաղաք էր պետք դառնալ և այն բան, մեր ստադիոնը փոքր էր, մեր նախկին ստադիոնը, և դա արդեն կարծես թե շատ պետք էր մեզ։ Մարզադաշտի հեղինակներն են ճարտարապետներ Կորյուն Հակոբյանը, ով Երևանում մարզական շինությունների կառուցման վարպետ էր, և Երևանի ապագա գլխավոր ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանը, իսկ կոնստրուկտորը Էդվարդ Թոսունյանն էր։ Ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանի հետ մենք կանգնած ենք հեղինակներին նվիրված հուշատախտակի մոտ։ Կառուցվել է 69-70 թվականներին, փաստորեն սա ընդամենը տևել է տարի կես, և նախագծումը, և շինարարությունը, որտեղ նախագիծը ինչ որ նախքան սկսել էինք, նա սկսվել էր սկզբից 40,000, անդա փոփոխվել էր, բայց վերջնական նախագիծ 70,000-ով դա ձևավորվեց այն ժամանակ, երբ որ արդեն տեսանք Արարատի խաղը, արդեն տեսանք դրա հաջողությունները, և համոզվեցինք, նույնիսկ եկան դատարացրեցին շինարարությունը, թե ընդհանրապես 700,000 հանցապան ազգապնակցություն ունեցող Երևանը ինչի պետք է ունենա 70,000 մարզադաշտ։ Մենք ասեցինք, որ ոչ թե մարզադաշտ միայն Երևանինն է, այլ բապերը մի ժամվա տևողությունը, որ կա ամբողջ Երևանի շրջապատը, ամբողջ Հայաստանի համար։ Մեկ ժամում հանգիստ կարող ենք անել Երևան, սա արդեն 2-3 միլիոններից ազգամնացության մարզադաշտ է, ոչ թե 700,000-ից։ Այդ տեսակետից նորից թույլատրեցին շինարարության
շարունակությունը։ Կորյուն Հակոբյանի նախագծերով կառուցվել են այդ թվում նաև հանրապետական մարզադաշտը, իսկ Մուշեղյանի և մի ամբողջ հեղինակային խմբի հետ համատեղ նաև երևանյան Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը։ Եվ դա սկսվեց փաստորեն տևեց ամբողջ նախագծում և շինարարությունը մոտ 18 ամիս, տարի և կես, և նախագծում և շինարարությունը, նախագիծը արդեն պատրաստ եղավ շինարարության հետ միասին, նոյեմբեր ամսին 70 թվականի, այսինքն պատրաստ էր մարզադաշտը, բայց բացումը տեղի չունեցավ, այդ օրը տեղ ունեցավ ձյուն, բավականին ուժեղ, Բրեժնևը եկել էր Երևան տոնակատարության մասնակցելու, և այդ հետաձգվեց 71 թվականի մայիսի 19-ին, ինչպես այն հուշակարը կա, որ առաջի գոլը խփեց Ակավալենկոն, Արարատ և Կայրատ Ալմատա շրինգի հանդիպմանը։ Սա եղել ամբողջ մարզադաշտի նախագծման պատմությունը։ Արարատի մարզիկները հետևում էին շինարարության ընթացքին այդ նույն սև շենքից։ Այդ երկու ավտո էր աշխատում, ասեցի, գետ երևի մի 10 տարում հազիվ սարքեն այդ ստադիոնը, բայց ունես տեղ բերող սարքեցի մեր աչքի առաջ, մի տարում դրանք ուրեմն սարքեցին այդ մեր շինարարները, ճարտարապետները, մենակ մեր ժողովուրդը կար այդ բաներ, ոչ մի ժողովուրդ չէր կար այդ սարքերը, այդ սարը քանդեցին, տաշեցին, որտեղ սարը մեծ սարեր են դեր, ով հիշում այդ բանը, այդտեղ ընդհանրապես ոչ մեկի դաժե մտքով չէր անցնում, թե այդտեղ կարող կարուցել տենց մի հսկա գեղեցիկ բանշինարություն։ ,971 թվականի մայիսի 19-ին երեկոյան տասնյակ հազարավոր մարդիկ այս կամուրջով շարժվեցին դեպի նորակառույց Հրազդան մարզադաշտը։ Հայաստանի գլխավոր թիմը Արարատը իր անդրանիկ խաղն էր անցկացնում այնտեղ Հրազդանում։ Знаете, мы вот жили вон там, как говорится. Вот в чёрном доме. Да, вот в чёрном доме. Գիտեք, մենք ապրում էինք այնտեղ, այն սև շենքում, և խաղից առաջ միշտ նայում էինք դեպի հաղթանակի կամուրջ, որտեղով ժողովուրդը գալիս էր մարզադաշտ։ Նրանք ոտքով քայլելով հասնում էին մարզադաշտ և մենք էլ նրանց նայելով լիցքավորվում, լարվում էինք, որովհետև նրանք դիտելու են խաղը, իսկ մենք պետք է գոլեր խփեինք, խաղայինք այնպես, որ իրենք հաճույք ստանան։ Ալմաաթայի Կայրատի հետ հանդիպումը 1971 թվականի մայիսի 19-ին Հրազդան մարզադաշտի ամենահիշարժան խաղերից մեկն էր։ Ստադիոնը դեռ չկար, Կայրնելու տեղ չկար, այդքան շատ էր ստադիոն, երևի մի 100,000-ից ավել երևի մարդ էր եկել, բալիշիկները, և իհարկե դա հուզիչ էր, դա պատասխանատու էր, մենք շատ հասկանում ենք այդ բանը, բայց մենք ոգևորեց մեզ այդ գալը, մեր ժողովրդի գալը ոգևորեց, և խաղը ստացեց, մենք խփեցինք 3 հատ գոլ, ստացի ասեմ, որ 3 գոլի հեղինակներ ես էի, առաջինը ես Տուգանային բան հրապարակի, որ ինձ քցեցին, Կավալենկոն խփեց 1, 2 թե դուրս եկան 1, մենակ դարբասապայ մեջ ինձ քցեցին, 11 տրանս նշանակեցին, Զանազանյանը խփեց, մեր Հովանեսը 3-րդն ես խփեցի, так что լավ էր, այդ առումով մենք 3-0 տարանք։ Խաղից առաջ, ինչպես նաև խաղի ընթացքում, շատերը փորձում էին գուշակել, թե ով է լինելու Հրազդանի առաջին գոլի հեղինակը։ Բավականին անսպասելի, գնդակը խփեց պաշտպան Ալեքսանդր Կովալենկոն, այդ խաղաշրջանում դա նրա միակ գոլն էր։ 92-ից 94 թվականները ես էլ եմ ֆուտբոլ խաղացել Հրազդան մարզադաշտում, և նաև խաղացել եմ Արարատ 73 ակումբի վետերանների դեմ, և շատ լավ հիշում եմ, մենք կանգնած էինք այստեղ Ալեքսանդր Կովալենկոյի հետ, այդ ժամանակ Ալեքսանդր Կովալենկոն արդեն մեծ մարդ էր, արդեն ինչպես մեր փոր ուներ, բայց շատ պինդ պաշտպան էր, կանգնած նայում էինք այս պատին և զրուցում էինք, ու Կովալենկոն ինձ ասաց, մի ժամանակ ասաց, այստեղ հուշատախտակ էր փակցված, որտեղ գրված էր Հրազդան մարզադաշտի առաջի գնդակը խփեց 71 թվականի մայիսի 19-ին Ալեքսանդր Կովալենկոն։ Հիմա հուշատախտակ այստեղ չկա, բայց այն գոյություն ունի, հուշատախտակը հիմա մեկ այլ տեղ է։ Իսկ այժմ հուշատախտակը պատրաստել են մարմարից և փակցրել հարավային տրիբունայի պատին։ Հրազդան մարզադաշտի այդ առաջին խաղը ռադիոլսողների և հեռուստադիտողների համար մեկնաբանում էր լեգենդար հայ ֆուտբոլային մեկնաբան Լևոն Դանիելյանը։
Լեոն Դանիելյանը անկարգնելի մեկնաբան է ունեցել, ինքը վիրաբույժ, շատ լավ վիրաբույժ էր, և դրա հետ մեկտեղ Աստված իրեն պարգևել էր, արտակարգ ձայն ուներ և լավ երգում էր, և որպես մեկնաբանի համար շատ, շատ ընտիր ձայն ուներ, ու ինքն էլ շատ գրագետ էր, շատ ոգևորված, ասինքն ես իրեն համարում եմ մեր հայկական ֆուտբոլի նահապետը. Նա է հիմքը դրել, ուրիշ մեկնաբաններ եղել են, բոլորից շատ առաք հրաժարվել են, նա դարձել էր ժողովրդի սիրելին։ Նաև պիտի հասկանանք, որ ինքը մեկնաբանում էր ռադիոյով և ոչ թե հեռուստատեսությամբ։ Հեռուստատեսությամբ էլ սկսեց հետագայում։ Բայց հայտնի դարձավ որպես ռադիո մեկնաբան։ Այո, այո, որովհետև իսկ այստեղ կարևոր է, որովհետև ռադիոյով դու չես տեսնում ինչ է կատարվում։ Այո, դու պիտի կարողանաս քո մեկնաբանությամբ միանգամայն իրավացիք։ 70-ական թվականներին ստադիոնի բացման օրվանից այն Հայաստանի ֆուտբոլի երկրպագուների համար ուխտագնացության վայր էր։ Խաղեր էին լինում, երբ 75 հազարանոց ստադիոնը լցվում էր այնպես, որ տոմս գնելը անհնարին էր։ Նվիրյալները տեղավորվում էին Սարալանջին, որպիսի կարողանան գոնե մի աչքով տեսնել ֆուտբոլային լեգենդներին։ Перед зрителями ответственность, конечно, чтобы они Երկրպագուների առջև իհարկե պատասխանատվության զգացումը կար։ Մենք իրենց ուրախացնում էինք մեր խաղով և մարզադաշտը լցվում էր ամբողջությամբ։ Իսկ վախ չկար, դուք դուրս եք գալիս, իսկ այնտեղ մարդկային մի ծով, դեմքեր, աղաղակ։ Ոչ, վախ չկար, մեծ պատասխանատվություն էինք զգում մարդկանց առջև, որովհետև մենք պետք է անպայման հաղթեինք, իսկ երբ մարզադաշտում շատ մարդ էր լինում և բոլորը միասին գոռում էին «Արարատ հուպ տուր», դա իհարկե մեզ ուժուլիցք էր հաղորդում, պետք է ավելի լավ խաղայինք, փորձեինք անպայման հաղթել։ 1970-ական թվականների Արարատի հիշվող խաղերից էր Մյունխենի Բավարիայի հետ հանդիպումը։ Այն Եվրոպայի չեմպիոնների գավաթի խաղարկության շրջանակներում էր, այսօրվա չեմպիոնների լիգայի 4-րդ եզրափակչում։ Այդ փաստը ինքնին նշանակում էր, որ Արարատը այդ ժամանակ եվրոպական էլիտար թիմերից մեկն էր։ Мы тогда вот с Баварией играли. Вот это осталось, как говорится, в памяти. Մենք այդ ժամանակ Բավարիայի հետ էինք խաղում և դա ինչպես ասում են, մնացել է հիշողության մեջ։ Դե, գերմանացիները աշխարհի չեմպիոններն էին 74 թվականին, իսկ մենք նրանց հետ խաղացինք 75-ին։ Նրանց թիմում շատ էին հավաքականի խաղացողները և Բավարիան առաջին տեղը զբաղեցրեց չեմպիոնների լիգայում։ Դա ամենաբարձր մակարդակն էր։ Բայց առաջին խաղը Մյունխենում Արարատը պարտվեց 0-2 հաշվով։ Ну Баварը խաղ իհարկե նույն տեմպով ինչ որ խաղում ենք մենք առաջության մեջ առավել եւս խաղացինք այդ միջազգային խաղերում այդ Եվրոպայի չեմպիոնների խաղերը գավաթի մեջ հա եւ այդ խաղն էլ մենք դա պատական չէր որ մենք տանանք մենք պետք է հոժոր հաշվով տանենք 2-0 3-0 կարող ենք տանել ուղղակի ես մարզիչի սխալը շատ մեծ սխալներ թույլ տվեց շատ մեկ ընդեղ Բավարիան թույլ տվեց սխալ ասենք մեր պետք է փոխեր ասենք Պայստան խաղացումը պետք է մցներ, բայց չմցեր։ Դե դուք հոգնեցիք արդեն Բավարիայում խաղի վերջում։ Մի դարբասի խաղ էր գնում, իրանք հարցակում էին, վերջում կենան երկու հատ։ Հա։ Նո Երևանում էլ նույնն եղավ։ Մի քիչ որոշ դե մասը արդեն ծերացել էր, ճիշտ է, լավ մարզի չէր, բայց արդեն ծերացել էր, չէր կարող ավելի ճիշտ իրավ դրսևորել Երևանում։ Իսկ հետո եկավ Երևանյան հանդիպման օրը։ Անվտանգությունը ապահովվում էր այդ ժամանակի եվրոպական ստանդարտներին համապատասխան։ Ոստիկանները կանգնած շատ խիստ հսկողություն էր, հենց ձկան խանութի կողքից արդեն մի քանի տեղեր ստուգում էին, որ ավելորդ մարդ չլինի, եթե հիշում եք, Հրազդան ստադիոնում ասենք այդ կարևոր խաղերին, որ լեփլեցուն էր լինում, նաև անցուղիներն էր լիքը լինում, ասենք հաճախ 100 հազարից ավելի հանդիսականներ հավաքվում։ Բայց Բավարիայի խաղը միջազգային էր, մերոնք վախենում են, որ կտուգան են և այլ իվալը, շատ խիստ հսկողություն էր։ Գոտե Մախարաձեն եկել էր, որ միության համար ինքը հաղորդեր հեռուստատեսությամբ, մենք միասին այդ ինձ սպասարկող մեքենայով եկանք այդ լճի մոտ, իրենք կանգնեցրեցին, ասեցին, որ այստեղից մենք իրավունք չունենք, մեզ կարգադրել են, եթե որևէ մեկին բաց թողեցիք, մեզ աշխատանքից կհեռացնեն, մենք ձեզ շատ ենք սիրում, շատ ենք հարգում, դե Գոտեին էլ էին ճանաչում,
կոտեմ վրդովեց ինչպես, ես հիմա ռեպորտաժում կասեմ, որ ձեր մեկնաբանին չեն թույլատրել, որ գա ստադիոն, եւ այլ, եւ այլ, ես կոտեին հանգստացրեցի, դե մենք լավ հարաբերությունների մեջ էինք, իրենք ասեցին, մենք մեր մեքենայով ձեզ կտանենք, տեղ կհասցնենք։ Մենք այնքան ենք ուզում մտնել դաշտ, որ առաջի 40 րոպեն փաստորեն բացնեցին, փորձելով գտնել ինչ-որ մի բարձունք սարերի վրա, մտնել անհնար էր, երևի մի կես ստադիոն էլ դրսում էր, վխտում, ես վազեցի տուն, կարծեմ, հա, երկրորդ հավաքեսը տեսա ամբողջությամբ, հուզմունքից և երջանկությունից գրեթե այդ պահին, այդ օրը քիչ բան եմ հիշում, բացի այդ վազվզոցից և այդ գեր լարվածությունից, հետո արդեն հասկացա ինչ էր դա։ Հիմա արդեն մենք բոլորս գիտենք, որ Արարատը հաղթեց 1-0 հաշվով, բայց դա բավական չէր, Բավարիան անցավ կիսա եզրափակիչ և իվերջո շահեց գավաթը։ Սակայն Արարատի ձախ հարձակվող, կամ ինչպես հիմա են ասում Winger Նիկոլայ Ղազարյանը, մինչև հիմա հիշում է այն հիասթափությունը, որ ինքը ապրեց, երբ իրեն այդ խաղում փոխարինեցին։ Ինքը ինձ փոխեց, լավագույն խաղացողը ես էի, այն ժուրնալիստները, որ կարդակը ներգրած է, լավագույն խաղացողը ես էի Բավարիայի խաղին, ինքը ինձ բռնեց, փոխեց, մնում էր 25 րոպե։ Ես մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, որ ասենք, խաղաց ստացվի, պահեր ստեղծվեց, բանը ստացվի, ես իմ պասից գոլը խփեց Անդրեասյանը, այդ բան Բավարիայի խաղը, որ հաղթեցինք մենք, որ կարանք շատ խփենք, բայց ինքը փոխեց և տրանից կարկած թիմը տուժվեց, ոչ թե օգուտ չշահեց։ Այո, 70-ականների առաջին կեսը հայկական ֆուտբոլի ոսկե դարն էր։ Այդ 4 տարիներին ես 71-ի որ սկսեցի, դե 71-ի մի քանի խաղ խաղորդեցի, բայց 72, 73, 74, մինչև 75, ասենքը 4 տարի ես էի հաղորդում ու դա մեր հայկական ֆուտբոլի ոսկե դարն էր։ Ես հիմա Արարատ 73-ի նվիրված գիրք ավարտել եմ, օվերնագիրն էլ հենց գրքի լինելու է հայկական ֆուտբոլի ոսկե դարը։ Ու ես այն երջանիկն եմ եղել, որ այդ տարիներին մենակ ես եմ հաղորդել ու այդ բոլոր պատմական հաղթանակները, ասենք, իմ միջոցով են իմացել։ Նրանից ավելի մեծ երջանկություն չկա։ Ինչևէ, ժամանակն է անցնենք մարզադաշտի այն տեղերով, որտեղ շարքային հանդիսատեսը երբեք չի լինում։ Դրանք ասուլիսների դահլիճն են, հանդերձարանները, կառավարական օթյակը։ Գնացինք։ Ահա այստեղ, այս սենյակում տեղին ունենում ասուլիսները։ Խաղից առաջ, պաշտոնական խաղերից առաջ, ահա այստեղ են ուրեմն գալիս լրագրողները, լրագրողները նստում են այստեղ, նրանց դիմացը լինում է սեղան, որի շուրջը նստում են թիմի ղեկավարները, սովորաբար դա լինում է մարզիչն ու թիմի ավագը, և անց ենք ասում ասուլիս խաղից առաջ, և երկրորդ ասուլիսը անպայման տեղի ունենում խաղից անմիջապես հետո, 15-20 րոպե խաղից ավարտից հետո, երբ մարզիչներն ու խաղացողները դեռ տաք են, դեռ հիշում են, խաղի են բոլոր կրքոտ պահերը, և այսպես կրքոտ գալիս են այստեղ, շատ անգամ և չեն կարողանում իրենք իրենց զսպել։ Մենք հիմա լրագրողների օթյակի համարյա տակն ենք, ահա այստեղ է լրագրողների օթյակը, մենք մտնում ենք այս դռնից, աստիճանները տանում են դեպի լրագրողների օթյակ, բայց ահա այս երկար միջանցքը տանում է ուղիղ դեպի խաղացողների հանդերձարանները, և մենք հիմա կգնանք այդտեղ։ Բժշկական օգնության սենյակն է այստեղ, պատկերացնում եք ինչ աղմուկ է այստեղ կանգնած, և ինչպես է տրիբունաների աղմուկը լսվում այստեղ այս նեղ ու մութ միջանցքում խաղերից առաջ։ Այստեղ ավազանն է, սաունան, որտեղ խաղացողները հանգստանում էին խաղերից հետո և մարզումների ընթացքում, և մարզվում էլ էին այստեղ։ Այսպիսի տեսք ունի հանդերձարանը, սա հյուրերի հանդերձարանն էր, հյուրերի թիմի հանդերձարանն էր, Արարատի և Հայաստանի հավաքականի թիմի հանդերձարանը դիմացն էր գտնվում։ Տեսնում եք, համարյա տարբերություն չկա, նույն կահավորանքը, նույն տեսքն ունի, խաղի ընդմիջման ժամանակ այս սեղանին
դնում էին մի սամովար, որ արդեն երացած էր լինում, և խաղացողները, երբ որ գալիս էին ընդմիջման, այդ սամովարից թե էին խմում, միշտ միայն թեյ։ Եվ նույն ձևի ավազան և սաունակա այս հանդերձարանի ետնամասում, մենք կարող ենք դա տեսնել։ Ահա, նույնն էլ այստեղ է։ Ուրեմն խաղացողները խաղից առաջ դուրս էին գալիս այստեղ, հավաքվում էին այստեղ և իջնում այս աստիճաններով և երկար թունելով դուրս էին գալիս ուղիղ դեպի դաշտ։ Հիմա արդեն այդ թունելը փակ է և տեղ մտնելը իմաստ չունի։ Մենք հիմա կառավարական օթյակում ենք։ Ահա այստեղ գալիս են հանրապետության ղեկավարները, դեռ Կարեն Դեմիրճյանից սկսած, այ այստեղ սենյակն է, որտեղ իրենք կարող են որոշ ժամանակ անցկացնել խաղից առաջ, ընդմիջմանը, ներքևն էլ կա մի ուրիշ ավելի մեծ սենյակ, որտեղ կարելի է նստել և հանգստանալ, և ահա այստեղից նրանք դուրս էին գալիս դեպի կառավարական օթյակը։ Ահա այստեղից է, որ Հանրապետության նախագահը նայում է ֆուտբոլ և այս նույն օթյակում տեղավորվում են իր բարձրաստիճան հյուրերը, սովորաբար նախարարները տեղավորվում են ահա այս ներքևը գտնվող օթյակում, և այստեղից շատ լավ է երևում դաշտը, չնայած ես որպես հին ֆուտբոլասեր գերադասում եմ ֆուտբոլը նայել մի քիչ ավելի ներքևից։ Հրազդան մարզադաշտում ոչ միայն ֆուտբոլ էին խաղում, այստեղ նաև անցնում էին ոսկե աշուն կոչվող համաքաղաքային մեծ միջոցառումները, նրանք սկսեցին անցկացնել դեռ 70-ական թվականներից, պատմում է Հրաչյա Աշուղյանը, ոսկե աշնան կազմակերպիչներից մեկը։ Ոսկե աշունը դա դարձավ ավանդույթ, ժողովուրդը անհամբեր սպասում էր, հենց ծառերի տերևները դեղնում էին, արդեն Երևանը, որ մտնում էր այդ աշնանային, իսկ ես երևանյան աշունը շատ եմ սիրում, որովհետև այսինքն Երևանի համար ինձ թվում է վատ եղանակ չկա, բոլոր եղանակներն էլ հրաշալի են, բայց աշունը առանձնահատուկ է, այդ բերքը, բարիքը, ոսկի ներկված ծառերը, որ նայում ես Նորքի բարձունքին, Նորքը հարցես դեղնում է, կարմրազարդվում է, փողոցները, և արեցինք ոսկի աշուն, առաջին ուրեմն ներկայացումներ, այնտեղ ֆիլհարմոնիան մեծ հզոր դիրեկտորներ Գյորգի Ասատրյան, հզոր կազմակերպիչեր, կար Վարդան Աջեմյան ուսուցիչս, որի հետ ես աշխատում էի, կար Հրաչյա Հապլանյան, ինչ ասեմ, Գուհար Գասպարյան, Տաթևիկ Սազանդարյան, և այդ ինչով էր շատ յուրահատուկ, որ այդ տոնին աշխարհահռչակ շատ հայեր եկան Երևան, և հետագայում որոշվեց, որ ոսկե աշունը դա պետք է դառնա Երևանի համար բնականոն տոնահանդես, տոնակատարություն։ Միջոցառումները կազմակերպվում ու անց էին կացվում մեծ շուքով։ Հավաքագրվում էին Հայաստանի բոլոր երաշտական պարային խմբերը, և միավորվում էին մի բալետային պարային կոնցեպցիայի մեջ, պատմական ներկայացումների այդ բանում, Վիլեն Գալստյաներ ղեկավարում, Նորայր Մեհրաբյան, երիտասարդ մարդիկ, ես էլ իրենց հետ, այնչ-որ ավյուն էր գալիս այդ հանդեսներին, հատկապես Էրեբունի Երևանի պատմական ներկայացում, այդ զգեստավորված, մարզադաշտում, այդ հեծելազորերը, բաները, ինչ ասեմ, ժողովրդի մեջ մի տեսակ հայրենասիրական ֆանատիզմ էր մտնում, այդ կոչերը, ավարա, Վարդան Մամիկոնյան, Սասուցի Դավիթ, իսկ 1984 թվականին այստեղ անցավ ռուս երգչուհի Ալլա Պուգաչովայի համերգը, որի հատվածները մտան նրա «Պրիշլա ի գվարյու» ֆիլմի մեջ։ Ստադիոնը նորից լեփլեցուն էր, մարդիկ նորից հազարներով գալիս էին մարզադաշտ, բայց այս անգամ լսելու սիրված երգչուհուն։ Մարզադաշտը, ինչպես և բոլոր կառույցները, ժամանակի ընթացքում հնանում է,
Եվ 2000-ական թվականների շեմին այն արդեն պետք էր վերանորոգել։ 2003 թվականից սկսվեց մեծ վերակառուցում Մարզադաշտի, եթե հիշում եք հին փայտի այդ նստատեղերը ամբողջովին փոխվեցին, այդ տարիների ընթացքում հսկայածավալ ներդրումներ կատարվեցին Մարզադաշտը պահպանելու, վերակառուցելու և այն տեսքին բերելու, որը հիմա ներկայանում է։ Ես ձեզ մի բան ասեմ, որ այն ֆինանսավորման իմիջիալով ֆինանսավորման միակ աղբյուրը Մարզադաշտինքից գործող առևտրի կենտրոնն է։ Պետական որևէ ֆինանսական օժանդակություն, որևիցե ֆինանսական օժանդակություն չի եղել, և դա ես գիտեմ, որ ԱՊՀ տարածքում կենտրոնական մարզադաշտներից միայն Երևանի կենտրոնական մարզադաշտն է, Հրազդան մարզադաշտը, որը առանց պետական օժանդակության, դա բնականն է, հասկանում ենք, որ պետությունն էլ այդքան այդ ծավալի գումարներ չէր կարողնել։ Մարզադաշտը ծանր օրեր է ապրում։ Հրազդան կենտրոնական մարզադաշտ բաժնետիրական ընկերությունը սնանք է։ Նրա տնօրենը բավականին շատ ժամանակ է անցկացնում դատարաններում։ Դաշտի վրա չկան անհրաժեշտ գծերը, որոնք ցույց են տալիս դաշտի կենտրոնը, տուգանային հրապարակները, իսկ դա նշանակում է, որ ֆուտբոլ այստեղ չեն խաղում, կամ խաղում են շատ քիչ։ Պատկերացնում եք, յուրաքանչյուր ամիս պատադրվում է, որ գոնե 20-25 միլիոն դրամի ընթացիկ պահպանության և ընթացիկ ծախսերի վրա կատարել ներդրումն է։ Հիմա տեսեք, եթե ստադիոնը աշխատեր որպես ստադիոն, գուցե դա էլ դառնար եկամուտի աղբյուր։ Ցավոք սրտի, ստադիոնը որպես ստադիոն և որպես բիզնես, այդպես համար է, ցավոք սրտի դա նման պայման մեր Հայաստանում անհնար է, օրինակ ես միշտ օրինակ եմ բերել, եթե ասենք անգլիական կամ իսպանական որպես թիմ մի խաղ Մարզադաշտում խաղար, այդ ամբողջ գումարը կբավականացներ վերակառուցելու համար։ Մեր առաջնության խաղերը անվճար են, ազգային հավաքականի խաղերը մենք 20 տարով պայմանագիր ունենք անհատույց ֆուտբոլի ֆեդերացիային, դրամատրում ենք անհատույց։ Սակայն մենք հիշում ենք այն Հրազդանը, որը մեր հաղթանակների տեղն էր, որտեղ հավաքվում էին տոնելու, ուրախանալու, հպարտանալու համար։ Ես ասեցի ինձ առաջի օրվանից, ասեցի, որ մեր սրտերի մեջ մտավ է ստադիոնը։ Մենք մի անգամս սիրալվեցինք ստադիոնի վրա և միշտ գրավում էր, ստադիոնը պետք գրավի, ֆուտբոլիստները գրավի։ Առաջին խաղի ժամանակ էր, մենք նստած էինք օդյակում, դրսում նստած էր մի հատ ծեր մարդ, երբ որ գոլ էին խփում կամ ինչ-որ բաներ լինում, ուրախությունից ինքը կարծես թե լիներ 7-րդ երկնքում բան, պարոն Հակոբյանն ինքը արդեն ինչ հարցրեց, թե այդքան դուք շատ եք սպորտասեր և սիրում եք ֆուտբոլը, ասում է, չէ, ասում է, հարցը ֆուտբոլը չի, ասում է, ես ուրախանում եմ, որ տեսնում եմ մի ամբողջ ժողովուրդ իրար հետ նստած և միասին ուրախանում են, հասկանում եք, այսինքն կա կառույցներ, որոնք որ նպաստում են մարդկանց միասնությունը, հասկանում եք, անկախ նույնիսկ գաղապարանին ինձ Եվանին, այս ստադիոնը այնքան մարդկանց է մտերմացրել, թեկուզ ֆուտբոլի թեմայի շուրջը, ոչ միայն ֆուտբոլի թեմայի շուրջը, համերգների շուրջը և կարող են այլ միջոցառումների շուրջը, այսինքն սա այն կառույցն է հանրային, որ պետք է հանրությանը հավաքի և կայացնի այդ հանրությունը, միասնություն ստեղծի, այդ տեսակետից չպետք է ուդարբեն նման կառույցները։ Դուք երբևիցե ուշադրություն դարձրել եք, թե քանիսն են Երևանի կենտրոնում լքված, դատարկ, մոռացված, գուցե ինչ-որ մեկի կողմից գնված, բայց չօգտագործվող ու անմխիթար վիճակում գտնվող շենքերը։ Նրանց թվում են մեր պատմության համար մեծ ու փոքր նշանակություն ունեցող շինություններ։ Ես անցնում եմ Հրազդան մարզադաշտի տրիբունայի տակով և ցավով պիտի արձագանքեմ, որ այս շենքի վիճակը պետք է և անհրաժեշտ է, որ պիտի լիներ ավելի լավը։ Երբ մենք նկարում էինք անծանոթ Երևանի այս թողարկումը, ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանի հետ մոտեցանք այս հուշատախտակին։ Հուշատախտակը այնքան էլ մաքուր չէր, և ճարտարապետը հանեց իր թաշկինակը և սկսեց սրբել քարի այս մակերեսը։ Ես կուզենայի, որ մենք այդպիսի խնամքով վերաբերվեինք Երևանի պատմական շինություններին։
Եվ կտեսնում ենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։